Վարչապետին ուղեկցած ավտոշարասյան առաջին մեքենան ուղիղ 1 տարի առաջ հենց այստեղ է վրա երթի ենթարկել 29-ամյա հղի կնոջը, որը հիվանդանոցում արդեն մահացել է։ Հարազատները նեղսրտած են, վարորդը ոչ միայն ազատության մեջ է, այլև շարունակում է աշխատել։ 29-ամյա Սոնա Մնացականյանի ընտանիքն ու փաստաբանը կարծում են, եթե վրա երթի ենթարկողը վարչապետի Շարասյան վարորդը չլիներ, հիմա նա բանտում կլիներ։ Եղել է վթար, զոհվել է հղիկին, մեղավոր անձը գտնվում է ազատության մեջ եւ դեռ կգտնվի ազատության մեջ եւ դեռ չգիտենք թե ինչ է լինելու ապագայում։ Այս ամենը տրամաբանող մարդու համար պարզ ու հասկանալի է, թե ինչի արդյունքում կարող է լինել։ Դեպքը տեղի է ունեցել Երևանի Լեո Պարոնյան խաչմերուկում։ Տարածված տեսանյութում երևում է, թե ինչպես է վարչապետի Շարասյան առաջին մեքենայի հարվածից գետնին ընկնում երիտասարդ կինը։ Տուժող կողմը դատարանում փորձում է հասկանալ, ինչու է մեկ ոստիկան կարգավորել խաչմերուկը, ինչու խաչմերուկը պատշաճ կերպով չի փակվել, և Սոնա Մնացականյանն ու նրա առջևից գնացող քաղաքացին կարողացել են կանաչ լույսի տակ թույլատրելի անցումով հատել փողոցը։ Տուժողի փաստաբան Ռաֆի Ասլանյանը պատմում է, տեսանյութից էլ պարզ է, որ ճանապարհը կարգավորող մեկ ոստիկանը Սոնա Մնացականյանին նկատել է վերջին պահին միայն։ Եվ տվյալ պահին նույնիսկ վազելով փորձում է մոտենալ և զգուշացնել, և տեսնելով ավտոմեքենաների կրկեսի կողմից բարձրանալը, նույնիսկ իր ընթացքն է դադարեցնում ոստիկանը և հետ է վազում, որպեսզի պատվի առնի և ճանապարհի այդ ավտոմեքենաներին, գտնելով, որ արդեն իսկ զգուշացրել է Սոնա Մնացականյանին, բայց տվյալ պահին ես նորից եմ կրկնում, երբ խաչմերուկը կարգավորողը նկատում և մոտենում է, այլևս Սոնա Մնացականյանը արդեն գտնվում է վտանգավոր երթևեկելի գոտում։ Արդեն այդ պահին Սոնա Մնացականյանը ինքն էլ էր տեսել մեքենան և ձեռքով փորձում է ինչ-որ նշանել ցույց տալով զգուշացնել, որ ինքը արդեն ճանապարհի վրա է։ Ողբերգական այս դեպքից հետո 1 տարվա ընթացքում դատական 5 նիստ է եղել, 30-ից ավելի վկաներ են հարցաքննվել։ Սոնա Մնացականյանի հայրը հայտարարում է, հիմնականում ոստիկանության աշխատակիցներն են ցուցմունքներ տվել ու վախվորած պնդել։ Վարորդը թույլատրելի արագությունը չի գերազանցել, հարվածի պահին 100 կիլոմետր ժամ է եղել, ոչ թե ավելին։ Վկաների մեծ մասն էլ ոստիկանության աշխատակիցներ են, Շարասյան մասնակիցները, բոլորը միաբերան նույն բաներն են կրկնում, որ հնարավոր չի, որ այդ արագությամբ ընթանար այդ մեքենան, չնայած փաստերը ապացված է, որ 100 կիլոմետր ժամից հարվածի պահին մինիմում այդքան է եղել, բայց նույնը կրկնում են։ Դստերը կորցրած Մնացականյանը վրդովված է, վարչապետին ուղեկցող ավտոշարասյան ռադիոկապի ձայնագրությունը ոչնչացվել է։ Հասկանալի բան է, ոնց կարող ձայնագրությունը կորենք, չաչած լինի ռացիան, ինչու մի բան եղել է։ Այդ ձայնագրությունը ոչինչ չի տալու, փորձակնության արդյունքներն էլ լուրջ չեն, հակադարձում է վարչապետին ուղեկցող Շարասյան մեքենայի վարորդ Արամ Նավասարդյանի փաստաբան Ռուբեն Բալոյանը։ 7 տեսանյութ կա, վկանը ինչ տիազի, տիազի 5 հետ փողոցը չի անցել, դրանք ալուր խոսակցումներ են, ինչ վախեցած վկա։ Երկրորդ թեման, ռացիայի ձայնագրությունը ինչ տիտաս, այս տես ու չես տեղա, այս տես ու չես տեղա, այս խաշվերկում բազմություն կա, այս խաշվերկում այս վիճակն է։ Սոնա Մնացականյանն ա մեղավոր էս վրայերթի մեջ, որ ուշադիր նայեք ձեռը պարզած, ոնց է տեսուչին հաթաթա տալիս, այդ չի մեղը բարձել Արամ Նավասարդյանի վրա։ Ռուբեն Բալոյանի պնդումը, թե Սոնա Մնացականյանը տեսել է ոստիկանի հրահանգն ու չի ենթարկվել դրան, դատախազությունն է անգամ հերքել, ասում է Ռաֆի Ասլանյանն ու շարունակում, ինչու Բալոյանը չի բողոքարկել դա։ Տուժող կողմի փաստաբանը կարծում է, հղի կնոջը վրա երթի ենթարկած 51-ամյա Արամ Նավասարդյանից բացի ավտոշարասյան արագության համար անձնական պատասխանատվություն են կրում նաև Շարասյան ղեկավարները։ Վերաքննիչ դատարանը համարել է, որ տուժող կողմի այս պահանջն իրավաչափ է ու պետք է նրանց նկատմամբ քրեական հետապնդում չհարուցելու մասին դատախազի որոշումը չեղյալ համարել։ Դատախազությունն էլ վերաքննիչի այս որոշումն էր վճռաբեկում վիճարկել, բայց վճռաբեկ դատարանն ուժի մեջ է թողել նիչի որոշումը։ Այսպիսով, մինչև դատարանը քննում է 51-ամյա վարորդի մեղավոր լինել չլինելու հանգամանքը, նախաքննական մարմինը պետք է նորից սկսի ուսումնասիրել, արդյոք ոչնչացվել են ոստիկանների ռադիոկապի խոսակցությունը, թե այն չի էլ ձայնագրվել, նորից հետազոտվելու է նաև, արդյոք պատշաճ է կազմակերպվել վարչապետի Շարասյան ընթացքը։